Ինչ վերաբերում է մեզ մեղադրել, որ մենք մեր հույսը դնում ենք ժողովրդի քվեի վրա, դա թերևս իմ երազանքների Հայաստանն է, որ կառավարող մեծամասնությունը ընդունում է, որդեգրում է այն սկզբունքը, որ իր հույսը քաղաքացու քվեն է։ Եվ մեզ ասել, այ դուք օրինակ շատ չեք ձեր հույսը դնում քաղաքացու քվեի վրա, այդպես պետք է լինի ժողովրդավար երկրում։ Այդպես է Հայաստանի Հանրապետությունում, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավար երկիր է։ Այո, մենք մեր հույսը դնում ենք քաղաքացու քվեի վրա, քաղաքացու մեկ քաղաքացու ձայնի վրա։ Մենք հույս ենք հայտնում, որ այն մեկ քաղաքացին, ով գնալու է քվեախուց, նա ընտրելու է մեզ եւ մեզ է տալու հետագա 5 տարիների կառավարումը Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի մենք հաստատուն կերպով բերենք խաղաղություն, զարգացնենք խաղաղության թեզը, զարգացնենք խաղաղությունը հողի վրա։ Ինչ վերաբերում է տարբեր հասարակական կազմակերպություններ կամ քաղհասարակությունը, որ մեզ մեղադրում են, բնականաբար մենք այնպես չի, որ բերել ենք հատկապես իրավական ոլորտում, դատաիրավական ոլորտում իդեալական վիճակի, այո, կան հարցեր, կան խնդիրներ, որոնց մասին նաև քաղհասարակությունը բարձրաձայնում է, եւ այո, այդտեղ աշխատելու տեղ ունենք։